Դեղակայուն ձևերը մասնավորապես հակաբիոտիկների օգտագործման արդյունքում շատացել են եւ սա բավականին լուրջ ռիսկեր է բարունտում։ Եվ այդ առումով մեծ սա իրականում քայլ առաջ է, որ Հայաստանը հաստատում է իր վճռականությունը դեղատոմսերը հստակեցնելու։ Այսօրվա գործող օրենքով էլ է այդպես, սակայն դուք էլ գիտեք, որ սա ոչ միշտ է պահպանվում եւ վարչական ուժերի հետ կապված բավականին խստացվել է նոր օրենքը, ինչպես նաեւ նոր օրենքը լրջագույն նոր մոտեցումներ է դրսևորել պահպանման, ստեղծման դեղերի շրջանառության, դեղերի դուրս գրման, դեղերի ստացման, որակի վերահսկողության գների կանոնակարգման սա լրջագույն փոփոխություններ ա լինելու դեղերի ոլորտում, որը իհարկե չեն կարող անմաստ թողել թե ներկրողներին, թե դեղ արտադրողներին, իհարկե բժշկական անձնակազմը, եւ պետք է բավականին մեծ աշխատանք անենք նաեւ մասնագիտական դաշտում այդ դեղատոմսերը ճիշտ դուրս գրելու, այդ ապահովման, որակի ապահովման, մաճելության ապահովման։ Ոչ, մեծածախ դեղերի ներկրումը միայն լինելու է լիցենզավորումից հետո, զրանովից հստակեցվելու է, որ դեղերի անվտանգությունը, դեղերի որակը մենք գերակա ենք համարում, ինչպես ամբողջ աշխարհում, առավելևս նման երկրում, որը ունի նման վտանգներ։ Մեզ համար դեղերի ներկրումը, դեղերի շրջանառությունը ներկայացնելու է լրջագույն անվտանգության և որակի հետ կապված խնդիր։ Այս պատճառով նախապայմանադրվում մեծածախի և մանրածախի լիցենզավորումը։